Ողջույն ընկերներ, այսօր միասին փորձարկելու ենք երանգավորող Ayşecik կուշոնը, ինձ կոլագեն շարքին է պատկանում, երանգի անվանումը Չէզոք բեժ, արտիկուլն 6796, այսպիսի հետաքրքիր տարբերակ է, արդեն իմ ցերեկային քսուկը օգտագործել եմ, արևապաշտպանը օգտագործել եմ, որից հետո արդեն այս կուշոնն ենք օգտագործելու։ Ուզում եմ իր դիզայնին ուշադրություն դարձնեք, հայելի ունի, այդտեղ այսպիսի որ օգտագործենք սպունգ, հիմա իր մասին ինֆորմացիա տամ եւ փորձարկենք։ Ահա։ Նշեմ, որ այն 12 գրամ է, իսկ կոլագեն շարքը աշխատում է ցանկացած տարիքի մաշկի հիմնական կարիքների ուղղությամբ, բառացիորեն փոխակերպելով այն դրսից եւ ներսից։ Երանգավորող շիճուկ կուշոնը հարթեցնում է մաշկի երանգը եւ պայքարում հիպերգունավորման դեմ։ Թողարկում է թերությունները, նվազեցնում է կարմրությունն ու հանգստացնում մաշկը, ունի կուտակային ազդեցություն, գունաբացում է մաշկը եւ նվազեցնում գունային բծերը։ Ծածկույթը հեշտ է շերտավորել միջինից մինչեւ շատ խիտ, քսուկային շիճուկի նուրբ հյուսվածք, SPF 25 է նույնիսկ պարունակում, պաշտպանում է արևից եւ կանխում ֆոտոծերացումը, բնական փայլատ վերջնարդյունք ունի այն, կոլագենը երիտասարդության սպիտակուցն է, ամրացնում եւ ձգում է մաշկը, նվազեցնում է կնճիռները եւ կանխում նորերի առաջացումը, վիտամին C-ն, ապահովում է հզոր հակաօքսիդիչ ազդեցություն, պաշտպանում է մաշկը ազատ ռադիկալների ազդեցությունից եւ վաղաժամ ծերացումից, վերացնում է հիպերգունավորումը, ինչը նաեւ շատ կարեւոր է, նայեք, որ ինքը տարիքային սահմանափակում չկա։ Քսուկը հավասարաչափ տարածեք դեմքին, օգտագործելով սպունգը։ Հիմա միասին օգտագործենք, շատ հարմար է այսպես, եւ տեսնենք ինչ արդյունք այն կտա։ Ահա։ Հիմա ես այն այսպես տարածեմ, գույնը ինքը կբացվի արդեն եւ երանգը կկարգավորվի եւ շարունակենք։ Ահա, թեթև ինքը ծածկողականությամբ օգտագործեցի, մի թեթև արևայրուքի տեսքային հաղորդեց, կամ մի փոքր մուգ էր երանգը, բայց ահա, ինքը քողարկում է, փայլն է սիրուն տալիս ձեր դեմքին։ Ահա, այսքան էլ այս կուշոնի մասին, ամենօրյա օգտագործման համար լինքը նկարագրության բաժնում կտեղադրեմ, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին։ Առայժմ։